խաղեր հիմա խաղեր գեղերում մատնանում եմ նախարարը արաբոտը առաջինը մտքերում մեր աղջիկը փոսոտելա գյուղի կանքից զսվելա մեր աղջիկը նեղացելա կոկտելը մոռացելա գեղապետի դուս տնա դուս գնա մոնստր նա գյուղի միուս աղջիկների կարիք ունի բաճիկների կաչոկների մոտը լրդի մոռանալով կանի բաճոկները Սպիտական ասունի իրը համար ոնց որ սպիտակ լիմոզինա դիշեր ցերեք բախտանով փող աշխատող տղաներին չերոզինա գոմերու մոմերը ամեն օր դեպարելով երազում էր նախարարի գյատու մասին ժպտալով մենաստացում աներ գալիս մեծ արուս պեսացում վերջացու ասես գեղապետը անես պետը ու սրան տարավ խաղար երազանքը կատարվեց ծզանցարը դեպայդեր Սիսի ծարսնացու էր, էկան շատ պեսացուն էր Բայց նա ընտրես նրան դե, որով է դեպողուն էր Պապանա, Սիսի ծարսնացու էր, էկան շատ պեսացուն էր Բայց նա ընտրես նրան դե, որով է դեպողուն էր Պապան Ինքը տենց անմորած կյանք էր վարում, հինց անոտներին առ համարում Ինքը փոխեց տանը վիսկիով, ինքը փոխեց թումբանը բիկինիով Ռոցի սաղյուղն ասում էր, որ լավնանա, ուղակի պետք էր սպասել գարնանը Հիմա նրժան դիմում են դուքով, բայց ժամանակին նա կծում էր գով Ու հիմա նա արձիկ նա դեպուտատի, մի հատան շնորդ մեծ արուստանատի Ամեն օր ուրիշ երկրումը արտնանու, ամեն օր ուրիշ տաներան արտնասնու Ուտենց ապրելով անդարդուցավ, կեղծի աղջիկը շուտ հասունացավ Որանալով տուն ունկերներին, նա դարձել էր աջույքների գերին Նա Սիսի ծարսնացու էր, էկան շատ պեսացուն էր Բայց նա ընտրես նրան դե, որով է դեպողուն էր Պապանա Սիսի ծարսնացու էր, էկան շատ պեսացուն էր Բայց նա ընտրեց նրան դե, որով է դեպողուն էր Պապան Ամեն հեքիաթ ունի իր ավարտը դրամաբանական Ու միշտ հեքիաթի վերջում հաղթում ավարտին Ես ավարտեմ ես հեքիաթը բայց իրական մոտիվներով Որովհետև լավին հաջորդում աչարը Թե չարա քո մտքինը դու դեպուտատի տղանա դարավ քո կինը Ով կամուն տվեց կամուն վերաստ ու սաղտվեց ինչին կարացա Վերցրեց քո ուժն ու շունչը և վերջում բռնում քո դունչը Արդեն ծախում էր արցիքի շուբաները Բայց գողացան փողեր նա բիժնի կամբալները Զատեղեն ու ոսկ եղեն էլ ու արցիքի շունիկի Որ առել էր իրա պապան տղուջող արձանիքի Բայց ավարտվեց երազանքը մեր արցիքը ռեստորան մեր նշել իր վերջի զանգակ հաղաղը բուծի լիկ է նորից դարավակ հաղաղ դոստես որ մոտը ծարտես պնդի նախկին նախարար Նա Սիսի ծարսնացու էր էկան շատ պեսացուն էր բայց նա ընտրես նրան դե որով է դեպողուն էր Պապան Նա Սիսի ծարսնացու էր էկան շատ պեսացուն էր բայց նա ընտրես նրան դե որով է դեպողուն էր Պապան Նա Oh, no.